Եվ ես վերջին անգամ որ հանդիպեցի Գդրիչ Ներսիսյանին, այն ադեն ինձ համար Քարեքին Գաթոյգոսներ, ուրեմն իրան հստակ ասեցի լսի, սա քո համար ալարմ է, դու Գաթոյգոս չես, դու քո դեղը չես, ասեց ինչ պետք է անեմ, ասեցի առաջինը որ պիտի անես, պիտի այս գարկաբահական հանձնախումբը պիտի փոխես եւ ուղղակի պիտի սկսես հայ եկեղեցու բարեգարկում, ասեց լավ քեզ գտնեմ այդ մարմնի մեջ դու գազմագերբի եւ ասեցի ինձ մի տիր ես համենայն անարժանն եմ բայց պետք է սկսեք եկեղեցու բարեփոխման եթե չբարեփոխեք վաղ ավելի մեծ հարված պիտի կա եւ այսօր եկավ հարվածը եւ դուք ամոթահար մնացիք պատասխան չունեք հարցերը շատ հստակ են գդրուկ հարցեր են, որոնք կարիք ունին գդրուկ պատասխանի։ Այսինքն մի րոպե, դուք կաթողիկոսին ասում եք, դու կաթողիկոս չես եւ ինքը առանց հակադարձելու այդպես արդարացնող հարցեր էր տալիս, հա? Մի քիչ անհավատալի է։ Մի քիչ անհավատալի է, բայց իմ ճանաչողները գիտեն, որ ես հանդիպել եմ եւ այդ խոսքերը ասել եմ։ 2018-ին դակավին, եւ որ ինքը փորձում էր մեկ կանչել, որովհետեւ իրենց ինչ որ մի ծևով իրք այդ շարժումից դուրս կան, այն ժամանակ ես գնացի եւ ներկայացա եւ իրեն ասի, որ իրականությունը այս է։ Առաջին որ մտա ասեց դուք հայոց հայրաբեդի դեմ եք եկել, ասեցի մենք հայրաբեդ չունենք, դուք հայր չեք ասեցի։ Դուք բարձավես վարչական մարդ եք նստած եք աթորին, ձեր գողքի մի քանի մարդիկ կան, որոնք բարձավես ծեր կմահաճուկի համացայն գործեն եւ ցեզ գարձիկ կուտան եւ սխալ գարձիկ կուտան